Արևածագի բնակիչների հետ հանդիպման է եկել Էյջենտերֆելզի ցամանապահ պատասխանատվությամբ ընկերության ներկայացուցիչ Ալբերտ Ալեքսանյանը։ Հանդիպման նպատակը դեռևս խորհրդային տարիներից արևածագում շահագործվող ֆելզիտի հանքի պայմանագրի ժամկետի երկայացման համար պահանջվող բնակիչների հետ հանրային լսում անցկացնելն է։ Ընկերության ներկայացուցչի և բնակիչների միջև սա առաջին հանդիպումն է։ Ալբերտ Ալեքսանյանը համառոտ ներկայացրեց իրենց ծրագիրը, թե հանքի պայմանագրի երկայացման և հանքի շահագործումը շարունակելու դեպքում քանի նոր աշխատ Եթե միջերին աշխատում են մի 5-6 հոգի, ներքևի ակադրամասը մի 10 հոգի, այս անգամ արդեն կաշխատեն ընդեղ արդեն մոտ 20 հոգի հանքում, որովհետև այդ նոր սարքավորումները պատկերացրեք մի 10 հատ այն քարտտրող սողոցները դուք ծանոթեք։ Մի մեքենան այդ 10 սղոցի արդյունավետությունն ունի և արտադրանքի թողարկումը։ Այսինքն այստեղ հզոր աշխատանք է պետք, որպեսզի կարողանանք այդ մեքենային ապահովել։ Ալբերտ Ալեքսանյանը հավելեց նաև, որ ընկերությունը նաև նոր տեխնիկայով է աշխատելու, հանքի շահագործման թույլտվության դեպքում համայնքում նաև սոցիալական ծրագրեր կիրականացնեն։ Արևածագի վարչական ներկայացուցիչ Արթուր Հովանիսյանը կարևորում է այն հանգամանքը, որ հանքի շահագործման դեպքում համայնքում աշխատատեղեր կստեղծվեն, ապա խոսում է բնակիչներին հուզող մի շարք հարցերի մասին։ Դրանք վերաբերում են հանքում պայթեցման աշխատանքներին, թափոններին, բնապահպանական վնասներին և այլն։ Մեն ու դեղ անդատ առաջ են գալիս։ Արեքսանյանը դեղ է վերաբերվի այդ պրոբլեմին։ Ներգերեզմանոցի ընդլայնելու միակ տեղը այդ կողմի վրա է։ Առաջ մեր սորը մին խնդիր ունենա։ Պետ կաղ ու մասը մնա, մասը չորացվի թափոնելով, ու այդ կողմի վրա ընդլայնելը իհարկե մեզ ծանոթ։ Հետո իհարկե իմանանք գործողության հասարակ ցանր մետաների արտադրությունը Համայնքի վարչական ներկայացուցչին հուզող բոլոր հարցերին պատասխանում է Ալբերտ Ալեքսանյանը։ Հանքի համար պետք է անպայման նախագիծ հաստատվի։ Մեր նախագիծը 5 սովետականով 86 թվականի հալա դեր գալի։ Նա այսօրվա նախագծի մեջ անպայման թափոնների համար տեղը հատկացում առանձին, դա դուք էլ կտեսնեք, մենք էլ կտեսնենք։ Այդ տեղի առանձնացումը հենց կատարում է բոլոր տեսակի փորձագնությունների արդյունքում, նա գրում են, որ քարը հանել ստեղից, հողը թափել ստեղ, մի մետր նորից շեղումը այն ժամանակ էլի եմ ասեմ, գուցե ինչ-որ ձևով հարցերը կլուծվեր, կգնար ժամանակավոր փոխվեր, հիմա հետ չնարավոր չգիտեք, մեծ հանքեր, միլիարդներ, չէ, ես ձեր հարցը շատ ճիշտ ու տեղին ա, ձեզ ներկայացնելով նաև հանրությանն եմ տեղակայում, որ այսօրվա պրոյեկտի մեջ նախագծի գրվում ա, քարը հանել ստեղից, հողը թափել ստեղ։ Եվ եթե դուք մի մեքենա տեսնեք, որ հողը ստեղ չի թափում, այլ ենթադրեն գնում ա ներքևի շեք կրուգի պավարոտից, ձորն ա թափվում, մի հատ նկարում եք, ուղարկում եք, կազմակերպության վերջի գալիս ա։ Ուզում ասեմ, էդ էլ էդ հարցի պատասխանը։ Դե ինչ վերաբերում է փորձակնությունը, ես ասեցի, որ 4 հատ լսումներ առնելու, այն հաջորդ լսումներին կներկայացվի ջրի անալիզները, հողի անալիզները, օդի անալիզները, բուսականության անալիզները, բոլորը կլինի, կգա մարդիկ, կվերցնենք անեն, և սրա հետ կապված հարցը, եթե տեսնենք, որ իրոք մենք վնաս ենք տալի, մենք մեզ էլ ենք վնաս տալի, բնականա չի գնա։ Եվ վերջը հարցը կապված տրանսպորտի հետ։ Տրանսպորտի հետ պետք է առնվազը միրոպե կներեք, Սահակյան, միրոպե։ Տրանսպորտի հետ կապված հարցը, հարցը ճիշտ է բարձրացված, այս ճանապարհը սարքելուց երևի ինչ-որ չափանիշներ հաշվի առնվել։ Եթե սա նույնն է, ինչ որ օրինակ մղարտի տակով գնում է Արլավերդի օձուն և ամբողջ աշխարհը, նույն ասֆալտն է, ապա պետք է տարբերություն չլինի, բայց ես օրինակ որպես որպես մարդ ասում եմ, որ հավանաբար իրանք որ ճանապարհը սարքել են, ինչ-որ նորմաններ են դրել, որ ես նորմալի մեքենա կարա անցնի և այն և այլ, ոնց որ թունելն գրած է 5 մետր բարձր չի կարելի, կամուրջը գրած է 5 մետր, ներողություն ես վերջացնեմ, դուք կշարունակեք, դուք որ ասում եք, ես խելոք նշումներ եի անում։
կամ կամուրջը գրվել, որ 5 տոնից ավելի չի կարելի։ Մենք կդիմենք, կտեսնենք, եթե ճանապարհը ստերից միջև մղարտի կրուկն եմ ասում, որ այդ այն ֆուրերը, որ ունենցով են գնում, մերից 40 անգամ ծանր են։ Եթե զարանքը չի կարելի, ապա մենք հարց կբարձրացնենք նախարարության առաջ, որ դաշտովա, որտեղով մեզ միջև մղարտի այս ռազմիլքեն ճանապարհ տան։ Սրանից բացի H&R Felsit ընկերության ներկայացուցիչները եւս 3 հանդիպում են ունենալու բնակիչների հետ, հաջորդ հանդիպմանն արդեն բնակիչներին կներկայացվի փորձագիտական կենտրոնի եզրակացությունը։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։